Ես մի ամփոփում։ Հայաստանի ոստիկանությունում գործող օպերատիվ շտաբն ամփոփել է նախընտրական քարոզարշավի ընտրությունների օր, ինչպես նաև ընտրություններին հաջորդած օրերին ոստիկանությունում քննարկված 174 դեպքերի արդյունքները։ Որպես հանցագործության մասին հաղորդում դիտված 34 նյութերով քրեական գործի հարուցումը մերժելու որոշում է կայացվել։ 122 դեպքով նախապատրաստում են նյութեր։ Ըստ օպերատիվ շտաբի ղեկավարի, ընտրությունների օրվա առավոտյան 8-ից 20-ն ընկած ժամանակահատվածում որպես հանցագործության մասին հաղորդագրություն ոստիկանությունում 78 դեպքի մասին հաղորդում է ստացվել, որից 8 դեպքով քրեական գործի հարուցումը մերժելու որոշում է կայացվել։ 70 գործ առայժմ հետաքննության և նախաքննության փուլում է։ Հարուցված գործերը հիմնականում վերաբերել են ընտրակաշարքին, այլանձի փոխարեն քվեարկելուն, զանգվածային լրատվության միջոցների աշխատանքը խոչընդոտելուն։ 2 դեպքերով նախապատրաստված նյութերը ուղարկվել են Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայություն, որտեղ ընդունվել է վարույթ և հարուցվել է քրեական գործեր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 154-րդ հոդվածի հատկանիշներով, ընտրողի կամքի ազատ իրականացմանը խոչընդոտելը։ 1 դեպքով Շենգավիթի քնչական բաժնի կողմից Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 316-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, իշխանության ներկայացուցիչի նկատմամբ առողջության համար ոչ վտանգավոր բռնություն գործադրել, 1 դեպքով Էրեբունու քնչական բաժնի կողմից Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 164 հոդվածի հատկանիշներով լրագրողի մասնագիտական օրինական գործնայությանը խոչընդոտելը։ Հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովն այսօր որոշում է կայացրել և 1 միլիոն դրամով տուգանել Մուլտիմեդիա Կենտրոն TV հեռուստաընկերությանը։ Հանձնաժողովի նախագահը նշել է, որ տուգանելու պատճառ է հանդիսանում նախընտրական քարոզարշավի համար արգելված ժամանակահատվածում քարոշչական բնույթի հաղորդում հեռարձակելը։ Մասնավորապես ասում է, որ հեռուստաընկերությունը ընտրությունների օրը ժամը 16:50-ից 17:00-ի սահմաններում ուղիղ հեռարձակմամբ ցուցադրել է հայ ազգային կոնգրեսի համակարգող Լևոն Զուրաբյանի ասուլիսը, որտեղ բանախոսը կոչ է արել քաղաքացիներին մասնակցել ընտրությունների և ոչ մի դեպքում ձայն չտալ հանրապետական կուսակցությանը։ Մուլտիմեդիա Կենտրոն TV ներկայացուցիչն առարկել է, նշելով, որ խոսքը հնչել է ուղիղ եթերում, և հսկողություն սահմանել ուղիղ եթերի վրա դժվար է։ Գրիգոր Ամալյանն էլ պատասխանել է, որ նույնիսկ ուղիղ եթերի դեպքում բանախոսներին պետք է տեղյակ պահել, որ չի կարելի քարոշչական բնույթի հայտարարություններ անել։ Գրիգոր Ամալյանի կարծիքով, այն, որ այդ պահին էկրանին երևացել է ուղիղ եթեր նշագրումը, կարող է ընդամենը մեղմացուցիչ հանգամանք լինել։ Ընդդրության օրվա և ընդդրությունների օրվա կապակցությամբ պիտի գոնե տեղեկացվի հյուրերին, որ քարոշչական նյութի տեղեկատվություն չտարածեն։ Դա ձեզ կհաստատեն Հայաստանյան բոլոր հեռուստաընկերությունների ներկայացուցիչները, ում հետ մենք ունեցել ենք քննարկումներ և նաև քննարկումների մասնակցել են նաև ձեր։ Այսինքն, սա ըստ էության հեռուստաընկերության ռիսկն է։ Ես հասկանում եմ ուղիղ եթերի տեխնոլոգիան, բայց այդուհանդերձ կայացված փաստը այն է, որ ձեր եթերում պատահել է, երբ ընտրությունների պահին ուրեմն հնչել է քարոշչական կոնկրետ կոչ։ Այսանում առաջին անգամ տեղի ունենում Եվրոպայի լիբերալ դեմոկրատներ և բարեփոխումներ կուսակցության տարեկան խորհրդի նիստը, որին մասնակցում են եվրոպական 37 երկրների 55 կուսակցությունների 100-ից ավելի պատվիրակներ։ Այս կուսակցությունը եվրոպական խորհրդարանում մեծությամբ 3-րդն է, և սկսած 2010 թվականից հայոց համազգային շարժումը հանդիսանում է այդ կուսակցության լիիրավ անդամը։ Խորհրդի նիստը Հայաստանում անցկացնելու որոշումը կուսակցության նախագահ Սեր Գրեհեմ Ուոտսոնը պայմանավորել է Հայաստանը Եվրոպային եվրոպական հոսանքներին ավելի մերձեցնելու հանգամանքով։ Նրա խոսքով Հայաստանը շարժում է դեպի Եվրոպական միություն, բայց անելիքներ դեռ կան։ Հայոց համազգային շարժման վարչության նախագահ Արամ Մանուկյանի հետ համատեղ մամլո ասուլիսում Լորդ Ուոտսոնը նաև անդրադարձել է Հայաստանում կայացած խորհրդանական ընտրությունների արդյունքներին, նշելով, որ կա առաջընթաց ընտրական գործընթացում և մայիսի 6-ի ընտրություններն ավելի լավն էին, քան նախորդները։ Խորհրդանական ընտրությունների արդյունքներից է խոսել նաև ժառանգության ներկայացուցիչը։ Այս ընտրություններն իրենց հետ որևէ նորություն չբերեցին, ասել է Լարիսա Ալավերդյանը։ Դրական այն էր, որ քաղաքացիական հասարակությունը գալիս է գիտակցության և առանց հասարակական միջամտության որևէ նոր գործընթաց չի կարող տեղի ունենալ, կարծում է Տիկին Ալավերդյանը, և նկատում, եթե ժառանգությունը հավատարիմ մնար իր որդեգրած քաղաքականությանը և անձանց, ովքեր 5 տարի աշխատել են կուսակցության շարքերում, ապա ըստ նրա հնարավոր է ընտրության արդյունքն այլ լիներ։ Ժառանգության այսօրվա թիմը նրա համար կալելի չէ։ Բազմակարծությունը, որն ընդունելի է ժառանգության թիմում, կարող է տատանումների պատճառ դառնալ, ասել է Լարիսա Ալավերդյանը։ Չեմ տեսնում ժառանգությունը հանրապետական կուսակցության հետ նույն
դաշինքի մեջ, պահել են քաղաքական գիծը։ Հիմա ինչքանով բավականին բազմակարծիկ ավելի թիմը կկարողանա դա անի, դա խնդիր է իրեն համար։ Խորհրդարանական ընտրություններին հետևել են նաև Կովկասի ինստիտուտի մասնագետները։ Այսի մայիսի 6-ի ընտրությունների արդյունքում խորհրդարան անցած բոլոր քաղաքական ուժերն իրենց նախընտրական ծրագրերում արծարծել են Հայաստանի քաղաքացիներին և բնակչության առնչվող հիմնական հարցերը։ Նախընտրական խոստումների մոնիտորինգի արդյունքում եզրակացնում են նրանք։ Մոնիտորինգի նպատակն է եղել պարզել, թե որքանով են այդ հիմնական խնդիրները նախընտրական ծրագրերը և քարոշչության շրջանակում քաղաքական գործիչների ելույթները լուսաբանվում տպագիր և ինտերնետային լրատվամիջոցներում և հասկանալ, թե արդյոք հայաստանցի ընտրողը հնարավորություն ունի գիտակցված ընտրություն կատարելու։ Ինստիտուտի մասնագետները պարզել են, որ ոչ բոլոր կուսակցություններն են իրենց պաշտոնական կայքերում հրապարակել անգամ իրենց նախընտրական ծրագրերը, իսկ որոշ կուսակցությունների դեպքում միջին օղակի գործիչներն անգամ տեղյակ չէին իրենց կուսակցության գաղափարախոսությունից։ Իսկ ամենահետաքրքիրն այն է, որ բոլոր կուսակցությունները խոստացել են պայքարել ստվերային և մենաշնորային տնտեսության դեմ մարդու իրավունքների համար։ Բոլորը համամիտ են, որ կրթության ու գիտության ոլորտի զարգացումը պետք է շարունակվի, իսկ ոլորտի ֆինանսական հատկացումներն ավելանան։ Ընդհանրապես կոնկրետ խոստումները, կոնկրետ առաջանքները քիչ էին ծրագրերում, ավելի քիչ ելույթներում ու շատ քիչ լրատվամիջոցներում։ Ինչ էին նրանցից ընդհանրապես ներկայացնում կուսակցությունների ծրագրերը։ Ընդհանուր բաներ. Կբարելավենք կյանքը, կավերացնենք կոռուպցիա, կբարձրացնենք կենսային մակարդակը։ Երկու տեղեկություն միջազգային լրահոսից։ Հունաստանում մայիսի 6-ի խորհրդանական ընտրություններից հետո կուսակցություններից և ոչ մեկին այդպես էլ չի հաջողվել խորհրդարանում մեծամասնություն կազմել։ Հաջողության հասած կուսակցությունների ջանքերը կոալիցիոն կառավարություն ստեղծելու ուղղությամբ առայժմ արդյունք չեն տվել։ Ուշագրավն այն է, որ եթե նրանք համաձայնության չգան, Հունաստանը ստիպված կլինի նոր ընտրություններ անցկացնել։ Այդ հեռանկարից խուսափելու նպատակով այսօր առաջատար կուսակցությունները կոալիցիոն կառավարություն ստեղծելու երրորդ և վերջին փորձն են արել։ Համաձայնության գալու հիմնական փորձակարը 130 միլիարդ եվրո վարկն է, որը Եվրամիությունն ու Արժույթի միջազգային հիմնադրամը խոստանում են տալ միշակ տնտեսական պայմաններ կատարելու դիմաց։ Բանակցությունները դեռ շարունակվում են և արդյունքների մասին տեղեկություններն առայժմ չկան։ Ընտրություններում խոշոր քաղաքական կուսակցությունների ձախողման պատճառը նշվում երկրում ստեղծված ֆինանսական քաոսը և տնտեսական ծանր պայմաններից դժգոհ ընտրողների հիասթափությունը քաղաքական ուժերից։ Հունաստանում ստեղծված քաղաքական փակուղին կարող է վտանգի տակ դնել նաև Եվրագոտու ապագան։ Եվրոպական շատ առաջնորդներ արդեն զգուշացրել են, որ պարտքերի տակ կկաց Հունաստանը կարող է հեռացվել Եվրոյի գոտուց, եթե հրաժարվի կատարել տնտեսավարման խիստ միջոցառումների պահանջները։ Շարունակվում են փրկարարական աշխատանքները Ինդոնեզիայում։ Ռուսական Սուպերջետ 100 օդանավի կործանման վայրում արդեն 12 դիակ է հայտնաբերվել։ Փրկարար և որոնողական աշխատանքներն խանգարում է եղանակը և տեղանքի դժվարանցանելիությունը։ Քանի որ ցամաքային ճանապարհով վթարի վայրին մոտենալուն խանգարում է գետը, փրկարարները դեսանտ են իջեցրել օդից ուղղաթիռների միջոցով։ Ինդոնեզիայում մեկն է Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության մասնագետները, փրկարարներ, որոնք հատուկ պատրաստված են լեռնային վայրերում աշխատելու համար։ Հիշեցնեմ, ռուսական Սուպերջետ 100 օդանավը աղետի ենթարկվեց մայիսի 10-ին ցուցադրական թռիչքի ժամանակ։ Օդանավում եղել է 45 մարդ, այդ թվում Ռուսաստանի, Ինդոնեզիայի, Իտալիայի, Ֆրանսիայի միացյալ նահանգների քաղաքացիներ։ Եվ կրկին հայաստանյան թեմաների մասին։ Ուլիսի 8-ից 15-ը Երևանում կանցկացվի Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնը։ Արդեն աշխարհի 80 երկրներից ներկայացվել է մասնակցության 1120 հայտ։ 2004 թվականին, երբ մեկնարկեց փառատոնը, այն համահայկական էր և ներկայացրեց հայ ռեժիսորների 148 ֆիլմ։ Երկրորդ տարում Ոսկե Ծիրանին մասնակցեցին 45 երկրների ռեժիսորներ և ֆիլմեր։ Ժամանակը ցույց տվեց, որ Ոսկե Ծիրան Երևանյան միջազգային կինոփառատոնը ամուր հիմքերի վրա է և արձանագրում է շարունակական ճանաչում։ Անցած 8 փառատոնների ընթացքում Ոսկե Ծիրանը հյուրընկալել է համաշխարհային կինոյի հեղինակավոր բազմաթիվ դեմքերի։ Այս տարի փառատոնի ժյուրին նախագահելու է իսպանացի հայտնի կինոռեժիսոր Վիկտոր Էրիսեն։ Մրցութային ծրագիրը կպահպանի միջազգային խաղարկային, միջազգային վավերագրական, հայկական համայնապատկեր և կորիզ մրցույթները, կկազմակերպի նաև ռեժիսորներ առանց սահմանների համատեղ արտադրության ֆորումը և կինոլրագրություն առանց սահմանների դասընթացը։ Գլուխկովելու բան շատ չկա, բայց շատ ներքին ուրախություն կա, մեծ ուրախություն կա, որ Հայաստանը, հայոց աշխարհը, հայկական կինոն, հայկական արվեստը, հայ իրականությունը ճանաչվում է աշխարհ կողմից, որտեվ ամեն մեկ, եթե մի փոքրիկ քար դնենք այս շինարարության վրա, որը կոչվում է Հայաստան երկիր, կարծում եմ մենք կարողացանք այն շատ գեղեցիկ ու լավ։
կարծում եմ, որ հերթական 9-րդ ոսկեծիրանը եւ շատ ուրախ եմ, որ մենք արդեն մոտենում ենք շատ կարեւորագույն հոբելյանի 10-ամյակի, որտեղ կարծում եմ այս փառատոնի համար 10 տարիները դա շատ լուրջ, այսպես պատմություն է եւ նաեւ լուրջ ապագա։ Մշակույթը բահբանելու աշխատանքը պետք է միշտ լինի շարունակական։ Մի ասել եմ, ես շատ ուրախ եմ եւ շատ հպարտ եմ, որ ինքը ինչքան հնարավորություն ունի, ներդրում է, որ մեր մշակույթը ավելի ու ավելի զարգանա։ Շաքոթային հաջորդ իրադարձությունը։ Գաֆեսյան արվեստի կենտրոնի աստղերի հարթակում բացվել է Սվարովսկի բյուրեղի պալաց ցուցահանդեսը։ Կենտրոնը ներկայացնում է Վինսենտ վան Դուիզենի, Թորտ Բոնտիեի, Գեորգ Բալտելի, Մայքլ Անաստասիադեսի և Դիլեր Սկոֆիեդիո դիզայներական ընկերության հեղինակած Սվարովսկի բյուրեղի պալատի ջահերի ընտրանին։ Սվարովսկի բյուրեղի պալատը շրջադարձային նախագիծ է, օգտագործելով սրահատ բյուրեղապակու զգայական գեղեցկությունը, հեղինակները ստեղծել են լույսի և դիզայնի համադրությամբ եզակի օրինակներ։ Սվարովսկի բյուրեղի պալատը նոր էջ է բացում լուսավորության, արվեստի և դիզայնի պատմության մեջ։ Հոլանդացի դիզայներ Թոտ Բոնթիեի ծաղկունք շարքը թանկարժեք քարերի ճյուղերից է միայուսված, շեշտը դրված է հուզականության վրա։ Բոնթիեն հավատում է, որ ժամանակակից դիզայնը չի հեռանա ավանդույթներից, տեխնոլոգիան էլ մարդուց և զգացմունքներից։ 2003 թվականին հիմնադրված Արամե պատկերասրան այսօր բացել է նոր մասնաճյուղ։ Արամեում պարբերաբար լինում են հայ գեղանկարիչների անհատական, խմբակային և թեմատիկ ցուցադրություններ։ Ցուցահանդեսի գլխավոր առանձնահատկությունը ներկայացվող հեղինակների կողքին նաև նոր հեղինակների գործեր ներկայացնելն է, ինչը հնարավորություն է տալիս ավելի ամբողջական պատկերացում կազմել հայ արդի կերպարվեստում տեղի ունեցող գործընթացների և նոր միտումների մասին։ Այսօրվա ցուցահանդեսում ներկայացված են շուրջ 20 հեղինակների 55 աշխատանքներ, որոնց թվում նաև սփյուռքահայ նկարիչներ։ Երկու ժամից էլ պակաս ժամանակ է մնացել դասական Եվրատեսիլի եզրափակչին։ Համերգը կհեռարձակվի հանրայինի ուղիղ եթերում 23:20-ին։ Հիշեցնեմ, որ համաեվրոպական հեղինակավոր մրցույթում Հայաստանը ներկայացնում է վիրտուոզ կանոնար Նարեկ Կազազյանը, որը փայլուն ելույթ է ունեցել կիսա եզրափակչում։ Համերգը կայանա Վիեննայում։ Ի դեպ, Ավստրիան այս մրցույթում ներկայացնում է մեր հայրենակից Էդուարդ Չկնավորյանը։ Մոտ 2 ժամից դասական երաժշտության մայրաքաղաքում Վիեննայում կմեկնարկի դասական երաժշտության երիտասարդ կատարողների ամենամեծ եվրոպական մրցույթը Եվրատեսիլը։ Այս տարի առաջին անգամ Հայաստանը մասնակցում է այս պատվավոր մրցույթին։ Համաեվրոպական երաժշտական այս տուգատեսին մեր առաջին մասնակիցը երիտասարդ վիրտուոզ կանոնահար Նարեկ Կազազյանն է։ Մայիսի 5-ին Նարեկն արդեն ելույթ է ունեցել առաջին կիսաեզրափակիչում ու գրանցել իր հաղթական միավորները։ Պրոֆեսիոնալ ժյուրիի բարձր գնահատականներից հետո նա անցել է եզրափակիչ փուլ։ Թող բոլորը հետևեն մեզ, ես ուժերի ներածին չափով ամեն ինչ կանեմ և ակնկալում եմ բարի լիցքեր և դրական էմոցիաներ Հայաստանից։ Հայաստանից Ավստրիա Նարեկը մեկնել է բարդ ու հատուկ մշակված ծրագրով։ Երիտասարդ վիրտուոզը բազմաթիվ համերգների է մասնակցել աշխարհի տարբեր անկյուններում, բայց սա իր առաջին նման մեծ մրցույթն է։ Շնորհակալություններս եմ հայտնում մշակույթի նախարարությանը և հանրային երկուստանկերությանը ինձ ընձեռելու համար այս մեծ հնարավորությունը, այսպիսի պատվավոր մրցույթին ներկայանալու համար։ Շնորհակալություն։ 14 մասնակից պետություններից միայն 7-ը հանդես կգան եզրափակիչում։ 23:20-ին արդեն հանրայինի եթերում կսկսվի դասական Եվրատեսիլը։ Նարեկ Կազազյանը խոստանում է զարմացնել թե հայ և թե եվրոպացի ունկնդիրներին։ Հայկական կանոնի մեղեդիները գուցե այս երեկո հաղթանակ բերեն Նարեկին։ Տիգրան Դանիրյան, Գոհար Գասպարյան, Առաջին լրատվական։ Այսպիսին էր առաջինի գլխավոր թողարկումը, ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, քիչ ավելի ուշ մենք կհանդիպենք հարցազրույցի տաղավարում։